Հարգելի գործընկերներ, սահմանադրական դատարանը իր որոշումներում այսպիսի հարցադրումներ է արել. Արդյոք ապահովված է օբյեկտիվ ընտրական իրավունքը։ Ի ոչ, ապահովված չի։ Վստահությունը ընտրական ինստիտուտների նկատմամբ կա թե չկա։ Չկա այդ վստահությունը ընտրական ինստիտուտների նկատմամբ։ Եվ երբ որ չկա այս վստահությունը, մարդը կորցնում է կապը այն հանրության հետ, որտեղ ապրում է եւ որի կառավարմանը պիտի մասնակցի։ Պետական եւ տեղական ինքնակառավարմանը մասնակցելու ամենակարևոր ձևը դա ընտրություններին մասնակցելն է եւ այդ ընտրության արդյունքներին հավատալն է։ Այդ թվում, եթե դու դեմ ես քվեարկել դրան, դա համընդհանուր ընդունված որոշում է։ Հիմա կենտրոնական ընտրական հանձնաժողովը ընտրական ժամանակահատվածում այդ ընտրական իրավունքը ապահովող եւ պաշտպանող մարմինն է։ Կենտրոնական ընտրական հանձնաժողովը ապահովում է ընտրական իրավունքը եւ պաշտպանում է արդյոք ընտրական իրավունքը։ Խնդրում եմ այս հարցին պատասխանել հարգելիներս։ Հիմա այս տեխնիկական զեկույցը, որ ներկայացվել է, այսքան հատ այս ինչ է արվել, այն ինչն է արվել, հասկանալի է, կան բաներ, որ աշխարի ոչ մի երկրներում չկա այս խտությամբ, հասկանալի է, բայց այս հանրագումարում արդյոք արդյունքը զրոյական չի։ Կարծում եմ արդյունքը զրոյական է։ Կա վստահություն, չկա։ Ընտրական իրավունքի պաշտպանությունը ապահոված է արդյոք թե ոչ։ Տեսեք ինչպեսի ընթացակարգեր ունենք մենք։ Եթե կուսակցությունը գտնում է, որ իր ընտրական իրավունքը խախտվել է մեկ այլ կուսակցության կողմից, մասնակցող մեկ այլ կուսակցության կողմից, եւ որպեսզի արդար լինեն արդյունքները, պիտի մյուս կուսակցության գրանցումը ավարտվի ճանաչվի։ Ինչ ընթացակարգ է։ Իր փաստարկները ներկայացնում է հանձնաժողովային մարմնի։ Հանձնաժողովը քվեարկում է դեմ։ Անձը պիտի դիմի վարչական դատարան, որպեսզի վարչական դատարանը պարտավորեցնի ես հանձնաժողովային մարմնին, որպեսզի նա դիմի դատարան պաշտպանի իրավունքը։ Ենթադրենք շահեց գործը դատարանում։ Հնարավոր չէ այդ դատական ակտի կատարածել։ Հարկադիր կատարողը չի կարող ի կատարածել։ Ենթադրենք դիմեցին դատարան։ Բա որ հրաժարվի ընթացքում իրավունք ունի չէ հայցից հրաժարվելու։ Այսինքն իրավունքի պաշտպանության մեխանիզմ մենք չենք դրել։ Մեր կողմից այդպեսի բան արվել է։ Մենք դիմել ենք դատարան, ընտրությանը մասնակցող կուսակցություններից մեկի գրանցումը ուժ կորցա ճանաչելու պահանջով։ Եվ մեր դիմումը ներերեցություն դիմել են կենտրոնական ընտրական հանձնաժողովի դեմ, որպեսզի պարտավորեցնեն նրան դիմի դատարան։ Մեր դիմումը չի քննարկվել, որովհետև ժամկետը վերջացել է։ Այսինքն այն փաստակները, որոնք մենք ունեինք, մնացել են այն պատասխան։ Եվ սա կարող էր ազդել ընտրության արդյունքների վրա, թե ոչ, եթե մեր դիմումը չի քննվել։ Մենք չենք ունեցել դատական պաշտպանության մեխանիզմ։ Իհարկե ոչ, եթե ապահովված չի իրավունքների պաշտպանության մեխանիզմը, հետևաբար այդ ընտրությունները կասկածի տակ պետք է դրվեն։ Մենք ներկայացրել ենք փաստակներ քաղաքապետարանի ներողություն Երևանի ավականու ընտրությունների ժամանակ, որ մասսայական ընտրակաշարքներ են բաժանվել, պլանավորված է, դա ունի համակարգային բնույթ, հայտնի է պարոլը, հայտնի է ռեցեպտը, եւ այսինչ մուտքում պիտի արվի, այսինչ վերանորոգում, այնինչ տեղում պիտի այսինչ բանը սարքվի։ Հարգելիներս, եթե մենք սա թողնենք իրավապահ մարմիններին, իրավապահ մարմինները կարող է 10 տարի հետո լուծեն այս հարցը։ Եվ հնարավոր չի վերականգնել մինչև իրավունքի խախտում եղած դրությունը։ Իրավունքի պաշտպանությունը իմաստ ունի, եթե հնարավոր է վերականգնել մինչև իրավունքի խախտում եղած դրությունը։ Եվ ընտրական իրավունքի առանձնահատկությամբ պայմանավորված այս հարցը պիտի լուծի կենտրոնական ընտրական հանձնաժողովը պատասխանելով հետևյալ հարցին. այս խախտումը ունակ էր ազդել ընտրությունների արդյունքների վրա, թե ոչ։ Ընդամենը ունակ էր արդյոք, թե ոչ, որտեվ կամքի ձևավորման վրա է ազդում սա։ Եվ ընդամենը պետք է այս ցուցակից մի քանի բան ստուգել։ Մուտքը վերանորոգվել է, թե ոչ։ Հեռախոսը համարը համապատասխանում է, թե ոչ։ Այդ հեռախոսը համարից այդ ֆաքս ուղարկվել է, թե ոչ։ Եվ հետևություններ աներ, որովհետև խաղա դրույքը շատ բարձր է։ Մենք ժողովուրդ ենք կորցնում, այն ժողովուրդը, որը պիտի ձևավորի, որ այս այս երկրի կրողն է ուղակի, պետականության կրողն է, որպեսզի մարդիկ ռադիկալ չտրամադրվեն ուղակի, որպեսզի մտածեն հնարավոր է քվեարկությամբ, ընտրությամբ իշխանություն ձևավորել,
որ հույսը չդնեն միայն կալաշնիկովի վրա, ինչպես շատերն ասում են։ Դա լուծում չի հարգել մեզ, պետք է մենք ընտրական իրավունքը կարողանանք ապահովել ազնվորեն։ Եվ յուրաքանչյուրը պետք է պատասխանատվություն կրի իր ընդունած որոշման համար։ Յուրաքանչյուրը այստեղ գտնվող։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն։